Մի հատ աղջիկ պայիս կերտով է, որ տենած ով է, վախեցել էր առաջին դեր հայացքից, հետո ասեց ինչ եք անում, ասի, որ դագաղ ենք սարքում, ու դրա մեջ վատբան չկա էլի, նույն մեբելն է, ոնց հատանում մեբելը, ես էլ, նույն մացիրայց է սարքում էտ ամեն ինչը, կապ չունի, խոսքի կլնի դուր, տան մեբել, կուխնյայի մեբել, թե մաղճակալ կամ երեխեքի առած, նույն մացիրայց է սարքվում, ուղղակի մեկի վրա ներկա, մեկի վրա խոսքի պլաստիկա տա ու խարը, տարբեր բան էր. Երեսցում դնում ենք, ու առակ են, որ երեսցեն տակ, հետ երեսցեն բանի հետ սում են գործանում էրի։ Ես սերիկն եմ, 10 տարուց ավելա աշխատվում ես գործի մեջ, փոքրուց ես միջավայրում եմ մեծացել։ Սարի թաղի նեղ փողոցներից մեկում 27-ամյա Սերգեյը աշխատում է հերթական պատկերի վրա։ Արհեսն էս ընտանեկան է, կարծում է գեներով է իրեն փոխանցվել։ Մեր տոնն ու ցեխը իրար կապած է համարյա։ Տենց դրա մեջ եղել եմ, տեսել եմ, ուզացել եմ, անեմ, փորձել եմ, ստացվել է, ու տենց հիմա էլ անում եմ էլի միջև այսօր։ Ամեն գործը իր բանի մեջ ստանդարտ էլի։ Հիմա այսի խոսքի իր լայնությունը 60-65-ը, այս վերևի լայնքի մասին է խոսքը։ Իսկ մնացածում դեղ կա 70-75, տարբեր տեղեր, տարբեր չապսրա, որնակ ես մեր գործը այդ կնա չապսրը, մարդու բոյիս 10 սանտիմ ավել էլի։ Գործ ու դագաղ բարերը Սերգեյի խոսքում հոմանիչներ են։ Գնացին։ Աշխատանքի ամենալարված օրերին եղել է, որ 10-ից ավելի գործ սարքեն։ Վերջ ավարտվեց մի պատմություն։ Կորոնայի ժամանակ, որ մենք ստեղ ենք եղել միշտ, ստեղից տուն չենք գնացել, մենք ամեն օր ստեղ ենք եղել, գործել ենք ստեղ անում, հացել ենք ստեղ ուտում, քնումել ենք ստեղ, նույնն էլ պատերազմի ժամանակ, ոչ մի որ օր չենք ունեցել, տուն գնանք կամ մտածենք, եթե տուն քնենք կամ եւ այլն, ու օրը եղել, որ 11 հատ գործ եմ արել ես, հետո դժվար է էլի, 11 հատ գործ չես կարա մի օրում անես, գիշեր ցերեկ չկար մեր մոտ, մենք ամեն օր գործի ենք, հաց ուտում ենք ստեղ, քնում ենք ստեղ, չենք է քնում կարելի ասել, մի ժամ խոսքի սեղանի վրա են չոր պարկում ենք, որ նզուտ հանգստանանք, կնել եք մի հատ ես պատասխանում, այն որ ասում է, էտ իկոն զանգելո գործ ուզ ես ինքն եմ։ Մենակ ուրիշ գործ չուզի, ալո, բարև աղբեր ջան, նորմալ դու ասատիկ ջան, մի հատ 05 պլաստիկա 80 աղբեր ես, պատրաստի դրած է, հենց հիմա կարասկաստան ես, սենց գիհին բազարում չկա, հա հենց տորը գորը սարեպ կվաբար եմ սարկ։ Ոյս գործնեց ոչ մի արտասովոր, ես միշտ չկա, որ վախենաս գազ գործի կամ մութ լինի չգազ, մարդիկ կան մութալում չեն գալիս, մարդիկ կան մտում տենով վախենում են, բայց սովորական ինքը փայտ է էլի, ոչ մի արտասովոր բան չկա, ու մենակ անունն է, որ դագաղա։ Սերգեյի համար սա պարզապես աշխատանք է, ինչպես ասենք կոշկակարությունը, մահվան այս մահիճը փայտի մշակված մի պարզ արտադրանք է և վախենալու չէ։ Կարծում եմ վերջ, կարանք ետ մենք մատ պաշուտ ենք։ Նրա համար։ Նրացի դերեխ ճմբարը շենց։ Բարեք լույս են տատով էի սենյակով։ Մամա ջան։